տնտեսություն կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ, դեմ, կողմ 7, դեմ չկա, որոշում ընդունված է։ Մյուս հարցը հանրապետության նախագահի թեկնածուների ինքնաբացարկների քննարկման վերաբերյալ հարցն է, ունենք հանձնաժողովի քարտուղարին, զեկուցել նշված հարցը, նշելով արդյոք առկա են ինքնաբացարկներ թե ոչ, որտեղ այսօր ևս ինքնաբացարկների համար սահմանված վերջնաժամկետն է եղել։ Խնդրեմ։ Շնորհակալություն, այսօր ժամը 10:00-ին լրացավ նաև հանրապետության նախագահի թեկնածուների ինքնաբացարկ հայտնելու ժամկետը և ժամը 17:00-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստացել է նախագահի թեկնածու Արամ Հարությունյանից ինքնաբացարկի մասին դիմում վավերացված նոտարական կարգով։ Այլ ինքնաբացարկի մասին դիմումներ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի ստացել։ Նախագահի թեկնածու Արամ Սերգեյ Հարությունյանի գրանցումը ճանաչել ուժի կորցրեց։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելուց հետո հանձնաժողովի համացանցային կայքում տեղադրելու պահից։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան։ Այսքան Շնորհակալություն, հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկություններ։ Այդ դեպքում կազմակերպենք քվեարկություն։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Արամ Սերգեյ Հարությունյանի գրանցում ուժը կորցրած ճանաչելու մասին Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ, դեմ, կողմ 7, դեմ չկա, որոշում ընդունված է։ Անմիջապես Մուշի հարցը զեկուցեք։ Շնորհակալություն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այս պահի դրությամբ ունի նախագահի գրանցված 7 թեկնածու և հաշվի առնելով այն փաստը, որ արդեն ինքնաբացարկի ժամկետը ավարտվել է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է հաստատել քվեաթերթիկի նմուշը։ Ընթերցում եմ այն թեկնածուների անուն, ազգանուն, հայրանունները, որոնք այս պահի դրությամբ դեռևս գրանցված թեկնածուներ են և որոնց անունները կներառվի քվեաթերթիկի նմուշում, և ընթերցում եմ ըստ այբբենական հերթականությամբ, ինչպես որ պետք է ներառվի քվեաթերթիկի նմուշում։ Առաջին համար՝ Բագրատյան Հրանտ Արարատ, երկրորդ համար՝ Հայրիկյան Պարույր Արշավիր, երրորդ համար՝ Հովհաննիսյան Ռաֆի Կ. Ռիչարդի, չորրորդ համար՝ Ղուկասյան Անդրեաս Մարատի, հինգերորդ համար՝ Մելիքյան Արման Վարդանի, վեցերորդ համար՝ Սարգսյան Սերժ Ազատի և յոթերորդ համար՝ Սեդրակյան Վարդան Ժորժիկի։ Առաջարկվում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովին համապատասխան որոշման նախագիծը, որով ըստ հավելվածի կհաստատվի որոշման քվեաթերթիկի նմուշը։ Ես ցուցադրում քվեաթերթիկի նմուշը, իհարկե քվեաթերթիկի վրա չի լինի նմուշ գրվածքը, բայց քվեաթերթիկը կունենա այսպիսի տեսք։ Բոլոր լիազոր ներկայացուցիչների նախագահի թեկնածու առաջարկվել է, որպեսզի ծանոթանան քվեաթերթիկի նմուշի հետ և ստորագրեն քվեաթերթիկի վրա իրենց թեկնածուի անուն ազգանվան դիմաց։ Խնդրում եմ, տեղյակ բոլորը այս պահի դրությամբ ծանոթացել են և ստորագրել են։ Կանոնավորման պալատավորված անձանց քվեարկելու վերաբերյալ առաջարկում է հաստատել հավելվածը, ըստ որի ժամերը բաշխվել է հետևյալ սկզբունքով. Երևան կենտրոն Վարդաշեն, Աբովյան Վանաձոր Արտիգրիա կատարողական հիմնարկներում սահմանային ժամը 17:00-ից, իսկ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում ժամը 10:00-ից, հաշվի առնելով կալանավորված անձանց վերաբերյալ ներկայացված քանակի վերաբերյալ ներկայացված դիմումները։ Եվ առաջարկում եմ հետևյալ որոշումը. սահմանել 2013 թվականի փետրվարի 18-ի Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների կալանավորման անձանց յուրաքանչյուր վայրում քվեարկության օրը սահմանել համաձայն հավելվածի, որը ներկայացվեց, և երկրորդ կետով կալանավորված անձանց պահելու վայրի տեղամասային ընտրական հանձնաժողովի քվեարկության օրը գործառույթների բաշխման նիստը սկսվում է սույն որոշման հավելվածով սահմանված քվեարկության սկզբից 1 ժամ առաջ։ Շնորհակալություն, հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկություններ։ ըստ էության երևի թե նշենք, որ նշված որոշման մեջ ամրագրված են նաև նախագծում ամրագրված են նաև ընտրական տեղամասերի համարները, որովհետև քվեակատարողական հիմնարկներում կազմավորվում են ընտրական տեղամասեր, 7 ընտրական տեղամասեր են, ընտրական տեղամասերի համարներն ամրագրված են, որոշումը ընդունելուց հետո անմիջապես կհրապարակվի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, միաժամանակ հանձնաժողովի նախագահի կողմից անհատապես կիրազեկվեն նաև բոլոր ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները։ Երկրորդը ևս, երկրորդը ևս։ Առաջին և երկրորդ մանդատներում երկու տեղ պետք է իրականացվի լրացումը։ Հնարավոր սխալներից խույս տալու համար։ Բոլորում կա էլեկտրոնային քվեարկության ուղեցույցը, որովհետև մենք ժամանակին պատրաստել ենք 7 տաղավար և պատարական ընտրությամբ են ընտրվել։ Ստորագրեք, նշեք ձեր անուն ազգանունը։ Խնդրենք այդ բաները, ծրարները ուղղակի թուղթ դրվի կողք և նորերը արդեն շարենք թուղթի մեջ միանգամից։ Դրեք թուղթի մեջ, եթե ավարտեցիք, շնորհակալություն։ Սիլվա Մարկոսյան։ Շնորհակալություն։